մարդու վրա, բոմբժի տեղ են դնում, ինչի համար, ինքը ինձանից լավն է, կամ իմ երեխուց լավն է, ես ջրի մեջ եմ ապրում, եկեք տեսեք, որ ես ջրի մեջ եմ ապրում, խոնավ տեղ, սաղ պատերը քանդված, պատալոկը քանդված, ես մենակ եմ, ի վիճակի չեմ, ես ընկել եմ մեքենայի տակ, вообще գլխից անոթները լարված է, ջրի մեջ ջուր է, գլխից ուղեղում ունեմ ջուր, հեղուկ, ես չեմ կարող ինչ-որ բանան, պայմաններ չունեմ, որ գնամ վերահատություն անեմ, իսկ ինչ-որ գոնե հանգիստ ինձ համար, բուն տան ապրեմ, էլի վիճակի չեմ, հենա վերևից նայում ծծաղում եմ, խե ես ստեղ ինչ եմ, կամ մենք ինչ ենք, բոմժ ենք, ինչ ենք, թեկուզ անկախ Իրանից, մարդը մնում է մարդ, ինքը այն ժամանակ չեր ծիծաղում, որ եկավ հասավ Արտաշեն, եկավ նայեց ամբողջ շենքով մեկ, Մայրիկ ջան եկավ հասավ իմ տուն, Մայրիկ ջան ասեց այսքան համբերի, այս ամեն ինչը կան քեզ բնակարանով կապով է, ուրա։ Ավինյանը, պարոն Ավինյանը, իսկ հիմա եթե ինքը իրավ վերեն վստահ չի, թո ինքը դուրս կա, հերիքում է կեղավոր, ինչքան կարելի է։ Հա, պատուհանը քմծիծաղում են տալիս, ոնց որ բանը գժույթ տեղ դնեն մարդու, ցնդատից տեղն, յանին բոմժերը եկել են, հավաքվել են, մուրատ կանենք մենք, այսենց պետք է գնացվի ձուգը գլխից նանախալ, գնանք վարչապետի մատը, ոչ տեստ է, ինքը տելևիզորով էլ ասեց, որ ես բյուջե ունեմ, մեր ուժերի վրա վստահ է, որ այդ ամեն ինչը բյուջեով, իմ բյուջեով ասեց, պարոն Ավինյանը, կարանք, որ ասենք ձեզ ապահովենք բնակարանում։ Այդ բանը, մենք էլ լսեցինք, որ ասում է բանը, որ ասենք, փուլ առ փուլ պետք է տան Յանեմ բնակարաններ, ինչ բնակարան կանգնած են, ենքան մարդու ինչ-որ բան ծնդատ արհամարային, մարդու ծնդատի տեղ են դնում, գժի տեղ են դնում, որ լուսամուտներից կանգնած ծիծաղում են մարդկանց վրա, ինչն ոտեր սրապատ, թե հետ բանը, հիմի ասել էի,